Մեկ տարեկան 8 ամսական հարությունն արդեն 2 ամիս ոչ ծնողներին է ճանաչում, ոչ ավակ եղբորը, ոչ էլ արձագանքում է արտաքին աշխարհի ազդակներին։ Ծնողները փոքրիկին Գավառից բերել էին Երևան վիրահատության։ Թաթիկի այս խալն էր դարձել հիվանդանոցում հայտնվելու պատճառ։ Ձերքով հարվածել էր ինչ որտեղ, խալն այտուցվել էր։ Չեն հասցրել վիրահատությունը սկսել, երեխան կոմայի մեջ է հայտնվել։ 9-րդ օրը կոմայից դուրս է եկել, բայց խնդիրներով։ Երեխայի գիտակցականի հետ մենք այսօր ունենք խնդիր։ Նախքան պլանային վիրահատությունն արել ենք բոլոր հետազոտությունները, երեխան առողջ էր ու վիրահատությանը պատրաստ, ասում է գլխավոր բժիշկը։ Թե ինչու է փոքրիկ հարությունն այս վիճակում հայտնվել, կպարզի դատաբժշկական փորձաքննությունը։ Բժիշկների և ծնողների տեսակետները տարբեր են։ Երեխայի ծնողները ոստիկանություն են դիմել, հարուցվել է քրեական գործ, բուժօգնություն իրականացնելիս պարտականությունները ոչ պատշաճ կատարելու հոդվածով։ Բժիշկները պնդում են, թե իրենք հնարավոր ամեն ինչ արել են, պատրաստ են փաստեր ներկայացնել։ Իրականացվել է անզգայացում 1-2 րոպեի ընթացքում, մինչև վիրահատության սկսելը։ Անեսթեզիոլոգը նկատել է երեխայի մոտ սրտի ռիթմի կտրուկ խանգարում։ 5-6 րոպեում մասնագետներին հաջողվել է վերականգնել երեխայի սրտի աշխատանքը, բայց կոմայից դուրս է եկել միայն 9-րդ օրը։ Ծնողները չեն հավատում, թե երեխան այս վիճակում է հայտնվել անզգայացման հետևանքով, ասում են փաստեր ունեն, այլ բան կա։ Կինս եկա ոսավորշակ, մե բանեմ նկատել, ոսցի ինչ ես նկատել, լիդա ոսավ երեխի կլխին յոդ աքսուկ, կորողա նորկոզի հետևանք չլնի, երեխին քցուկ լնեն, ես մոտեցա բժշկին, ոսցի կորովա բժիշկ էլեկտրոշոքի տեղը երեխի կլխին ուրած եմ, տեսեր եմ, բեգրովիչին էլ եմ ոսը, ստեի քույրերին էլ ենք ոսը, բչե խարուկա, ոսի 3 ժամվա մեջ, էտի նարավոր չէ խարի, երեխին բպանից, տեղափոխած վիրահատարանից, նկարը նույնիսկ ունեմ, որ հենց բանել է 7 քսուկ ժամանակ մենք նկարել ենք այդ բանը, այդ վերքը, ուռուկը։ Գլխավոր բժիշկը հերքում է, ասում է պրակտիկան ցույց է տալիս, որ անզգայացման կամ տվյալ դեղի հանդեպ հնարավոր են օրգանիզմի անհատական ռեակցիաներ։ Բժիշկն Ալչաջյանն առաջին օրից վերակենդանացման բաժանմունքում զբաղվում է փոքրիկ հարությունի բուժմամբ, ասում է երեխայի աչքերն անգամ լույսին չեն արձագանքել, նստել չի կարողացել, այսօր փոփոխությունը զգալի է։ Իհարկե ընթացքում հաջողվել է որոշ չափով և մկանային տոնուսը իրայիճացնել, բայց բավականին արտահայտված է այդ խնդիրները և մի քիչ ավելի երկար ժամանակ է պահանջելու այն կարծիքով։ Կյանքին սպառնացող վտանգները մասնագետներն արդեն հաղթահարել են, մկանային լարվածությունը փորձում են վերացնել վերականգնողական թերապիայով։ Մենք այսօր ունենք ֆոտոռեակցիա, ունենք երեխայի կողմից, որը նաև մասնագետներն են գրանցել, հայացքի ֆիքսում, ձայնային և լուսային ազդակներին ինքը արձագանքում է, որը առաջին օրերին բնակ չկար, բայց հիմա ունենք նման առաջընթաց։ Հարությունի ծնողները դիմել են նաև մարդու իրավունքների պաշտպանին, առողջապահության նախարարությանը։ Նախարարությունը պարզաբանեց, որ հետևում է գործընթացին։ Սեպտեմբերի 5-ին ռուս մասնագետների մասնակցությամբ կոնսիլում էր անցկացվել, այսօր տեղի ունեցավ երկրորդը երեխայի բուժման տակտիկան մշակելու համար։ Ծնողներն այս ծանր օրերի խառնաշփոթի մեջ մի բան են նկատել. փոքրիկի ձեռքի խալի այտուցը, որի պատճառով հիվանդանոցում էր հայտնվել, առանց որևէ միջամտության, աննկատ հետ է քաշվել։ Ռուզաննա Վարդերեսյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։